Արքյուին բոլորին եւ հատկապես այն մարդկանց, ովքեր չեն սիրում եւ հեռուստաէկրաններից չեն ուզում տեսնել հայտնի երգիչ եւ դերասան Գոր Եփրեմյանին։ Թեպետ այդ վիճիները չկան։ Գոր Եփրեմյան, տաղանդավոր, եղեցիկ արտաքինով համեստ տղամարդը, հեռուստադիտողի աչքին դառնում է անտաղան, տհաճ եւ բռի, իհարկե միայն Prank Frankie-ի եթերում։ Գոր Եփրեմյանը եւ Մոլի երկրպագուհիները։ Դիտեք։ Էլի գալի գնում ա, նախերքը իմ տանում ա, ամեն անգամ իմ սիրտը վատանում ա, էլի գալի գնում ա, նախերքը իմ տանում ա, ամեն անգամ իմ սիրտը վատանում ա։ Բարի երեկո, արգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք ABC հեռուստաընկերության ուղիղ եթերում եւ դուք դիտում եք Big Win հեռուստախաղը։ Ես ներկայացնեմ այսօրվա իմ հյուրին, ձեր կողմից շատ սիրված։ Բնականաբար նրան շատերը ճանաչում են որպես երգիչ, այնուհետև նա հանդես եկավ որպես դերասան, երգիչ եւ դերասան Գոր Եփրեմյան։ Գոր, ողջույն։ Ողջույն, ողջույն, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Արգելի հեռուստատող, այս պահին մենք ես եւ Գոր Եփրեմյանը ներկայացնենք ձեզ այս օրվա առաջին հարցը։ Հարցը հետեւյալն է, արգելի հեռուստադիտող, դասավորեք ըստ բնակչության թվի մեծից փոքր. Մոսկվա, Նյու Յորք, Շանհայ, Բեյջինգ։ Բայց ես Գոր ջան, կարծես ուզում եմ ասեմ, որ շատ եմ սիրել ձեր վերջին երգը իմ հեշտակ, որտեղ ասում եմ այդ երգը գեղեցիկ զգացողություններ ա գալի մոտս։ Շատ շնորհակալություն այդ երգի համար։ Շնորհակալ եմ։ Ձեր երգերը փաթին ուժ են տալիս։ Գորի երգերը ձեզ ուժ են տալիս։ Գոր, մի քիչ սխալ կա հասկանան մարդիկ, որ դու ամբողջ ընթացքում ձեռքդ քո ետնամասում ունես։ Դե ի՞նչ անեմ, ուզում եմ լսեմ, չի ստացվում։ Ծիծաղ, մենակ վերջում է ծիծաղ։ Իմ անունը Աննայա։ Աննա, Աննա շատ հաճելի է։ Գոր ջան, ճիշտ ասած ուզում եմ սրտի խոսք ասեմ այսօր։ Համեցեք, բոլորն են այսօր իրենց սրտի խոսքը ասելու սիրված երգիչ Գոր Եփրեմյանին։ Ճիշտ ասած ես ձեզ առաջ շատ էի սիրում, բայց հետո որ դերասան դարձաք, սկսեցի չսիրել։ Ինձ թվում է, եթե երգիչ ես, պետք է երգիչ են մնաս, այլ ինչ դերասան, նամանման որպես չի ստացվում ձեզ մոտ։ Ուայ ձեզ ճիշտ ասած ու երգելուց էլ խոս կտամ կլիպ չնկարեք, որովհետև ավելավա ձեզ մենակ լսեն, ոչ թե տեսնեն։ Լսեն ոչ թե տեսնեն, բայց հաճելի արտակին ունի երգիչը, ինչու՞ նաև կարող են տեսնել, նրան աղջիկները շատ են սիրում։ Դե, համենայն դեպս ինձ համար ու շատ այլ մարդիկ կան, ովքեր որ ասում են, որ ինքը չի կարողանում դերասանական իր տաղանդը կամ ընդհանրապես չունի, չի կարողանում ոչինչ ցույց տալ, հետևաբար լավ կլիներ, որ ընդհանրապես տեսահոլովակներ ինքը չունենար։ Արգելի հեռուստատող, շատ խիստ եք մոտենում։ Շատ անկեղծ էր։ Գոր, այսպեսի բաներն են լինում, նորմալ է։ Այո, մարդը իր կարծիքը արտահայտեց, ամենակարևորը անկեղծ կարծիք արտահայտեց, հա, եթերով։ Իմ առումով կարևոր չի, բայց այդ անգորը երկիչին ինչ է հաղորդման հրավիրը։ Օ՜, արգելի հեռուստատող, ես կխնդրեմ ուղիղ եթերում բարեջո։ Ունի, ունի միած սիրում մրուս ունի, գիտե դա որ կա, հիմա էլ հերիքչի ֆիլմից ձեզ հանեց, հիմա էլ եկեք ձեր եթերն ա ուզում ձեր ձեռիսանի, չի էլ ամաչում, մեկ մարդ ա էլի, ինչ ինչ երկի, կամի դերասան։ Արգելի հեռուստատող, ֆիլմից նա չհանեց ինձ, սցենարն էր այդպես նախ, երկրորդը եթեր նա… Ինքը ընդհանրապես իրավունք չունի որպես երգիչ կամ երգիչա, թո երգիչ մնա, ոչ թե դերասան դառնա։ Հիմա դուք դեմ եք, որ նա դերասան է, թե որ երգիչ է։ Երկուսը համատեղ, անկեղծ ասած, ունի ունի միած սիրուն մռութ ունի, դե էտա որ… Դե մենք հասկացանք, որ դուք շատ եք հավանում նրա սիրուն մռութը, բայց ինչի՞ չեք հավանում նրա արած աշխատանքը, նրա արվեստը եւս շատ գեղեցիկ է։ Բայց ինչ, մի հատ գնում գալիս ա, լավա չի ասում, քացով գլխից տալիս ա։ Էլի գալի գնում ա, նախերքային տանում ա։ Այսպեսի բան մեր եթերում Գոր անկեղծ եմ ասում, երբեք չի եղել։ Ամենաով վերջում է ծիծաղ։ Ուզում եի ողջունել ձեր հյուրին։ Շնորհակալություն։ Բաժան չեմ կարողացել նրա ասեին օտոր նախոսանգողները,
բայց ուզում եմ ասել, որ տրամադրությունը չկտի, լավ երկիչա, լավ դերասանա, միշտ նայում ենք, միշտ հետևում ենք դերաներին, թող առաջ շարժվի։ Այս շնորհակալություն արգելեւսացում, այո, կարծես թե վերակալ եմ գոր։ Դեռ ամեն ինչ կորած չէ, դեռ կարող ես նկարահանվել եւ կարող ես երգել։ Գովազդը մեր եթերում, ռեժիսորը շնորհ Գովազդը առաջին հատվածը ավարտվեց։ Կարճատ եվրոպեներ հետո Գովազդը ավարտվում է եւ վերադառնում ենք, շարունակում ենք բարձր պահպանել մեր տրամադրությունը։ Այսօրվա միուրն է երգիչ դերասան Գոր Եփրեմյանը։ Ֆու, արա, ի՞նչ է կատարվում։ Ապա չասեի, դա անջը թե իր չասեր, ով է գյուրդ։ Ժողովուրդ մոտ խիատ են զանգել գալիս, փագեք հենց տենց խոսում են։ Դե ի՞նչ եմ անում ես։ Լավ, բայց մանն է արա, ման։ Չէ, ախպեր, չէ, նո։ Կամ էլ աշկի ձեր մեկի միևնույն ներածվել ես դու գրես։ Չէ, կատես պիտի նա։ Հələ հիշի, ի՞նչ է կատարվել վերջը։ Դե չէ որ նեղացնեի կասեն էլի առանձին նեղացրել ես։ Չէ, դե կարող եթերում չեմ ուզում ասել։ Այ ախպեր, հարցերը խիչ ասինյանի։ Դե զանգել են կոնկրետ քլնգ։ Արա չես լսում, չեմ ասում։ Ապա ինգեր, մյա ցույց տուր էլի։ Արա հենց է ֆրիկը, ստե է ֆրծը։ Արա հենց տենց մի հատ էլի բան եղավ մարդ էս խոսած, մի հատ բան արա։ Կայ բռնի բան արա։ Մարդ էս ընկեր, դե սա ջոգինգ որ մարդ։ Դե աղջիկ էին ընկեր, ինչ ասեի։ Երազանքի աղջիկներ կան էս աշխարհում, մեկը մեկի ցանուշիկ ու սիրու։ Ումեն մեկ ասում եկավ կինոյից անեց իմ եկելը։ Սա ոտի տակը փորեց, ինչ անեց արա։ Ամենաով վերջը մեծի ծախսը։ Արա լավ միլոն կու, եթե երևում է եթերում, ասես բան պահի քեզ։ Ժողովուրդ, տեն զանգերը անջատեք, պլիզ։ Որոս ես բան կյանքում չի եղել գիտես, չէ, հազար հոգի զուրա է եկել։ Դա էլի բախտի տերը թաղ եմ ասում եմ։ Այո, կրկնում եմ եւս մեկ անգամ սիրված երգիչ եւ դերասան Գոր Եփրեմյանը, Վակապչունի, որ քիչ առաջ մենք լսեցինք հեռուստա զանգել, որ միջոցով Գորի մասին ոչ այնքան լավ արտահայտվեցին հեռուստատողները, ինչևէ, այդպես էլ է լինում։ Այս պահին եւս մեկ հարց եմ ձեր ուշադրությանը ես եւ Գոր Եփրեմյանը ներկայացնում։ Հարգելի հեռուստադիտող, հարցը հետեւյալն է, ասացեք ընտրեմ, ինչպես է բացվում HTML հապավումը։ Ամացեք ընտրեմ ձեր անունը։ Բարև ձեզ Գոր ջան, ես Լուսինեն եմ։ Լուսինեն։ Աթաբեկյան։ Աթաբեկյան Լուսինեն, Գոր։ Բարև ձեզ։ Մենք Եփրեմյանն ենք, մենք բարեկամներ ենք։ Ես քանի անգամ քեզ զանգում եմ, գրում եմ, որ ես քո բարեկամուհին եմ, նոր եմ եկել Ամերիկա, ինձ օգնություն ապետ, դու ոչ մի բանի տեղ չես տնում, ինձ խնդրում եմ, ես միակ իմ շանսն ա, որ դու ինձ կլսես։ Գոր։ Մի հատ ուզով տղա ունեմ։ Ասել եմ, որ պիտի աղբորս հետ խոսում եմ, համարը գրի էլի, խնդրում եմ, ինքը սպասում է քո զանգի, դու իմ աղբերն ես, դու պիտի խոսես, որ ես կարանամ իրա հետ դուրս գամ։ Իրան մի հատ իշխոր տղա է ուզում ու հագիր է ստացում, ինչ է կատարվում ընդհանրապես այսօր, բարեկամուհին, որը որ գրում է, Գորը չի պատասխանում, կտրեց։ Այդ համարը գրանց եք էլի ձեր մոտ։ Գորը շատ նյարդայնացած է արգելի հեռուստադիտող, ես նախորդ ձեզ ասեմ, շատ նեղված, որովհետև հեռուստադիտողները իրենց կարծես։ Նեղված չեմ, բայց նյարդայնացած եմ մի քիչ։ Այո։ Կարելի է այսօր ձեզ սուրճի հրավիրեմ եւ ձեր նյարդերը թույլացնեմ։ OMG, ինչպես ասում են ամերիկացիները, հարգելի հեռուստադիտող, կարող եք իհարկե, բայց դա չեմ կարծում ճիշտ է ուղիղ եթերում անել։ Գոր ձեր։ Դե ինչու ես չեմ ամայն, ես իրան շատ հավանում եմ, ես իրան շատ երկր պահում եմ, հիմա ես ուզում եմ իրան մի բաղավը սուրճի հրավիրեմ, ված բան չեմ ցանկանում։ Սուրճի հրավիրը։ Ինչ հասկացեք։ Դե ես հասկացա, ուղակի հասկացա, բայց շատ մարդ հասկանան այնպես, ինչպես որ կցանկանան հասկանալ։ Գոր սուրճի հրավիրը։ Դե արդեն իրան սեփական կար, ես ոչ մի բանից չեմ նեղվում, ընդհանրեն ուզում եմ իրան մի գավաթ սուրճի հրավիրեմ, քանի որ ես եթերը նայում եմ։ Գոր սուրճի։ Հա, ես եմ հրավիրում ձեզ սուրճի։ Ահա, Գորը հրավիրում է ձեզ սուրճի, բայց խորուրդ չի տա այսօր Գորի հետ գնայեք սուրճ խմելու։ Ալո։ Համեցեք հարգելի հեռուստատող, ձեր անունը ասացեք։ Բարև ձեզ։ Հանգել եմ երկու սիրուն խոսք ասեմ։ Հայ, մենք այնքան կարոտ մնացինք սիրուն խոսքերին, այնքան տգեղ խոսքեր լսեցինք այսօր, համեցեք։ Դու բաբշե ով ես, որ բայեքը չմիացրեցինք, որ էտիրը չմիացրեցինք, ամենտեղ դու ես։ Ում մասին եք խոսում։ Իմ աղջիկ։ Ում Գորի, ում մասին պետք է խոսանք։ Սա պրոյեկտերը միացնում ենք ամենտեղ ինքն է, ոչ երկել գիտի, ոչ սպարել գիտի, ոչ մի բան չգիտի, մենակ եկել է այդտեղ իրա ցույց է տալ, էդ ի՞նչ է։ Ես մի բան ասեմ, էլի անջատեք, ոչ նայեք ինձ, ոչ լսեք ինձ։
Գոր, բայց պարել ինչի պիտի իմանա գոր, Արգելեր Սատոն, նա երգիչ է եւ զբաղվում է դերասանական արվեստով։ Բարի, բարի մեզ մոտ, հուշում է ռեժիսորը, որ արդեն ժամանակն է գովազդային ընդմիջման, Արգելեր Սատոն, մենք ռոպեներ հետո կվերադառնանք եւ հուսով եմ, որ երրորդ հատվածը մեզ մոտ կանցնի ինչպես ինչ, այնպես ինչպես անցնում է մշտական մեր հաղորդումների ժամանակ։ Կարճատև գովազդը մեր եթերում։ Աննա Մովսարը մին է։ Ցուցես տալեր, ասում кайֆ բռնի բները, դու դրել ես։ Դե ի՞նչ զանգ, ի՞նչ էր ասում։ Մարդը սխանդում է, կոշիկներս կառես։ Ես մեկը բարձր արա։ Այդ վերջինն էր դեմքը, ի՞նչ ասեց այդ վերջինը, ասում դու ով ես, ո՞վ ես։ Դու ես вообще ոչ երկի, ոչ բարի, մեկը ի՞նչ արա։ Բարի, հա։ Ոչ խաղալ գիտես, ոչ երկեն, ոչ բարեն։ Հələ հիմա խես բան արա եղել։ Բան չէ, բարի արանգեր։ Էսի հեսա այս հաղորդումը գցում ենք YouTube, դառնում է ռեյտինգը գմբ։ Հա, չէ, ռեյտինգը դառնում է դմ։ Չէ, արանգեր դմ գմբ։ Բա Արտուրը։ Ինչ ասեմ, այ աղբեր, որ կամերան եմ նայում ես, բա ինչ ասեմ, ո՞նց սկսեմ։ Արգելի հերոստատիտող վերադարձանք տաղավար, բայց ինչպես տեսնում եք, ես մենակ եմ տաղավարում, Արտուրը դուրս եկավ ինչ-ինչ պայմաններով, չգիտեմ։ Հերոսազանգերը կընդունեմ ես, ունենք հերոսազանգ։ Ունենք։ Այս կողմը մա նայում։ Զզվանք, վերջը արի քոնը։ Այդ Արտուրին դարի հիմա Արգելի ռեժիսոր, այս զանգերը դու չես տենում, ցավը տանեմ, որ նույն համարը վերցնում ես։ Այն ունենք էլի զանգ։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև, նորից բարև։ Լսում եմ ձեզ։ Դուրս արի այդ եթերից, հերիք արա փայտարականը, հերիք ասես փայտարականը, հանգնել ես եթերից։ Գուրիկ ջան, եկեք էս համարով էլ մի զանգեք, ես հեսա կվերջացնեմ, անպայման դուրս կգամ, էս համարով էլ մի զանգեք, հարգելի ռեժիսոր, դու էլ էս համարը ուշադիր եղի, որ էս համարին ոչ պատասխանես։ Ալո։ Լսի չես հասկանում, էդ եթերից դուրս արի, երիկ։ Արանգեր, кайֆա վատ է կլնում։ Արգելի հերոստատող, ես ներերեցություն եմ խնդրում, որովհետև մեզ մոտ կարծես թե Գորջան վերջին օպերներն են միասին անցկացնենք, բայց չի նյարդայրանալ, դրսում եւս եկել են երկրպագուներից եւ մի քիչ խնդիրներ առաջացավ, ինչևէ։ Մենք սրա մասին անպայման խոսում ենք բարձրաձայն, արգելի հերոստատող, որովհետև Գոր եւ պրեմիանը բոլորի կողմից սիրվեց վտանգավոր խաղերի հերոստասերիալով որպես դերասան, նախքան այդ նրան սիրում էին որպես երգիչ, բնականաբար, եւ ոչ թե սիրում էին, այլ սիրում են Գոր։ Ես էլ են, ոչ սիրում են։ Սիրել են եւ սիրում են։ Խոսում ենք հենց այն ֆիլմի մասին եւ այն բոլոր տեսալովակների, որոնք առաջիկայում սպասում են, որոնց մասին սկզբում չխոսեց Գոր Եփրեմյանը։ Համեցի։ Մա որից սկսեմ։ Ամենասկզբից։ Ոչինչ ասեմ, չեմ ուզում ախպեր ասեմ։ Գոր, դրամատուրգությունը պետք է բարձր պայլ, որովհետեւ սա ուղիղ եթեր է, ամեն ինչ կարող է լինել, անգամ մենք երևի թե կարծես թե պետք է ուրախ լինենք, որ ավելորդություններ բառացի չեն թույլ տվել մեր հերոստատուհին։ Ինչ է սպասվում առաջիկայում Գոր Եփրեմյան, սիրված երգիչ եւ դերասան արտիստի կողմից հանդիսատեսին։ Ցավոք սրտի, առաջիկայում սպասվում է նոր տեսահոլովակ։ Ցավոք սրտի, ինչի ցավոք։ Չէ, ցավոք սրտի։ Լավ, ալո, ասեք։ Համեցեք Արգել Երստատող։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համեցեք Արգել Երստատող, ձեր անունը ասացեք։ Վարդան։ Վարդան, Վարդան շատ հաճելի է, Վարդան այսօրվա իմ հյուրն է, տեսնում եք Գոր Եփրեմյանը, ովքեր ում որ մեր հերոստատոները կարծես թե գեղեցիկ չեն արտահայտվում, Գորը այսօր մի քիչ նեղվեց, նյարդայնացավ, բայց ես հուսամ, որ դուք կտակ եւ հարցի ճիշտ պատասխանը եւ ձեր կարծիք, անկեղծ կարծիքը կասեք երգիչ եւ դերասան Գոր Եփրեմյանի մասին։ Այո։ Համեցեք։ Բայց հիմա երգիչ թե դերասան, սկզբում է դա։ Ահա։ Զուտ է տալում։ Երկիչ սկզբում, այնուհետև երկիչ, հետո դերասան, բայց դերասան չեմ։ Մասնագիտությամբ։ Բայց ես այդ երկերը չեմ սիրում։ Գիտեք, այդ ժողովրդական տղա Գոր ջան, դու ժողովրդական երկեր պիտի երգես։ Այդ ինչ ու՞մ ավելի սիրում ես։ Ես չեմ ժողովրդական։
Հա, ժողովրդական եմ երգում։ Ժողովրդական է երգել իմիջալոց սկզբում, հիմա էստրադային է երգում։ Դե ինչ հարգելի հեռուստատող, ընդամենը այդքան է։ Շատ բարի, լավ, հեռուստազանգերը հիմա դադար տանք մի պահ հեռուստազանգերին, գոր, լավ, բարի։ Որ երգի հիմա վրա է տեսալովակը նկարում, իմ հրեշտակ։ Չէ, իմ հրեշտակը տեսալովակ չի ունենալու, չի ունենալու։ Տեսալովակ ունա, այլ ուրախացեք, գոր ինչ սիրողներ, իմ հրեշտակ երգը տեսալովակ չի ունենալու։ Այո, եւ ուրախացեք ինչ չսիրողներ։ Երկու ամսից տեսալովակա լինելու, ելովելով երկի հիման վրա։ Տխրեք, չսիրողներ, ոչ թե ուրախացեք։ Չէ, թող ուրախանան։ Ասմոց տելևիզորով կմզսնա։ Այո, գորը հստացեցով ձեր հասանելի պատասխանը կտա, դե ինչ, մեզ ուշում է, որ եվս մեկ անգամ ունենք կարճատև գովազդային ընդմիջում, հարգելի հեռուստատեսող, զանգարեք, տվեք այս հարցի պատասխանը, իսկ ես կվերադառնամ և վերջին րոպեները մենք միասին կանցկացնենք սիրված երգիչ դերասան Գոր Եփրեմյանի հետ։ Արա, ի՞նչ է կատարվում, ժողովուրդ, մի թողեք։ Իմ ախպեր, դու տե համաները չես տենում, որ պատասխանում ես։ Ոնց կարա մի մարդ արա 5 համարի զանգի։ Արա Արտուր ջան, դու ու գնացիր։ Կարակյան, որտեվ եկել էին, ցտե շուխուր էին արել դուրս։ Ախպեր, էլ դե մարդ չկա, թող իրանք նայեն, ախպեր։ Հա, բայց շուխուր էին արել, գորգռում էին ներքևը, ես նա դուրս եկա, որ տենամ դու ինչ էին մտել եթե։ Կարա եկել, ասում շուխուր էին անում երկու հոգի ներքևը։ Ասում է եթե մտի։ Հա, դե բայց ես իջել էի ներքև, որ գովազները որ պրծնում է, դատը կգնար, չէր կարա աններ։ Հալա դու ինչ ես այտենս նեղվե ցույց ես տալու։ Ապետե։ Ընդ ու զանգում են, դու իթում ես։ Հա խոսաղ, ժպտա, ասա օքեյ, ձեր ասածնա, չեք սիրում, մի սիրեք, ուրիշները կսիրեն։ Տարբեր համաներից մի մարդ զանգի ապետի, անհասկանալի։ Արա դե կարա վեկալում են երեք տնեցիկի համարն են վեկալում զանգում, չգիտեմ, հեր, մեր, կամ կարող է տան հեռախոսովա զանգում, բա ձերի հեռախոսովա զանգում։ Հա բայց ինչ որ մի բան եղել է, ես վերջերս որ այսքան շատ։ Չէ, ինքը ինչ պատի լինի։ Սենց արա, ես բան չի եղել մեր եթերում։ Մեր եթերում կյանքում չի եղել մի հատ։ Ասենք հասկացանք աղջիկա զանգում անայեմ ասեն աղջիկա։ Հա, տղեկ է աբիշնիկի նման զանգում ես յանը ինչ արա։ Մի հատ մի կտրել է զանգ, ապա ինչ ես ուզում։ Նա փարեցի մամար։ Լավ չես ասո բարա։ Արգել էր թա։ Էս համարը մի հատ գրի էլի մոտը։ Մի հատ փարեցի մամար։ Մի փակի գրել ես մոտը տես համարը։ Գրելա, գրելա գոր եթերում ենք։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, արգելի հեռուստատեսող, համեցեք։ Վայ, Գոր ջան, ինչ վատ եմ ուզում քո համար, խայտառակ եղա, խեղճ։ Այո։ Կներես, ինչ ասեմ։ Էս ինչ ժողովուրդ այ մարդ, էս ինչ են զանգում ասում։ Այո։ Ուզում են ինձ ապեջոկս։ Արա, անգեր, ես չգիտեմ, ապե ինչի ինչ ոնց։ Հարգելի հեռուստատեսող, ձեզ ենք ընդունում։ Ես հուսամ, որ հարցի պատասխանը ի վերջո կլսենք։ Շիշը վերջացրի։ Այո, այո, հարգելի հեռուստատեսող։ Ես ասեմ, որ զանգել էր ասում էր բարը, կարող է բարում արում է։ Լավ, արդեն կարծես թե այո, բնականաբար գորը եւս բարում է, ինչպես որ բոլոր աշխարհի մարդիկ միջոցառումների ժամանակ։ Բայց սա ձեր իմացած բարերը չեն։ Եվս մեկ հեռավսա զանգենք, գոր։ Մեկ էլ, հինգ էլ, աղբերս դրեք։ Մենք ուղիղ եթերում ենք, գոր։ Ռանգեր ուղիղ եթերենք, թողում է զանգը հետ, հախյած թողուխի չի կտրում։ Կտրվում է, երբեմն լինում է, որ այսպեսի դեպքեր են լինում։ Արա, այ աղբեր ջան, կմատ կկողնորոշես, դու դերասան ես, երկի չես, ինչ ես ավելի քոքյանքում։ Ինչ ես քոքյանքում, գոր։ Էդ քես խանգարում, հա։ Բայց ոչ մեկը չի ստացվում, ոնց որ։ Դե որ չի ստացվում, ի՞նչ այ անջատի TV-ին։ Քե՞ս։ Դու ինչ ասա, ինչ արա։ Օ, լավ։ Հաջորդ հեռուստատեսի տողին ողջունում ենք։ Դե հա, էս էլ էս համարն է պայ անպայման մոտդ։ Էս էլ կարաս գրես։ Ներկայացնեմ ձեզ այսօրվա իմ հյուրին, այսօրվա իմ պատվավոր հյուրներ, սիրված երգիչ, սիրված դերասան Գոր Եփրեմյանը, ով կարողացավ դիմանալ այս 1 ժամ։ Ես երևի պետք անա կարա։ Կոշիկների հետ է մեծը։ Եվ իհարկե բնականաբար Գոր Եփրեմյանին ֆրանկ տրանկ հաղորդումից ենք նկարում, Գոր ջան, այս սորվա բոլոր զանգերը միացաբարում են Գորին, ամենակարևորը։ Բրավո։ Այսօրվա մեր ծրագիրը, Գոր ջան, ուղիղ եթեր չէր։ Մեր ուղիղ եթերի ժամանակ մենք պետք է դուրս գանք։ Ասում ա վերջացավ։
Բա վերջացավ, բա ինչ արեց։ Լավ, ծափարեք։ Ծիծաղա։ Ամենավ վերջում է ծիծաղ։ Ճիշտ ասած, ես ձեզ առաջ շատ էի սիրում, բայց հետո որ դերասան դարձաք, սկսեցի չսիրել։ Ծ ամենակարևոր անկեղծ կարծիք արտահայտեց, հա, եթերով։ Դու բաբշե ով ես, որ բայց չմիացեցինք, որ է սիրը չմիացեցինք, ամենտեղ դու ես։ Պետք է խանգարում, հա։ Իսկ եթե երկիչ ես, պետքա երկիչ էլ մնաս, այլ ինչ դերասան։ Գոր, մենք ուղիղ եթերում ենք, գոր։ Ռանգեր ուղիղ եթերենք, թողում ա զանգը, այդ հախյած թողում, ինչի՞ կտրում։ Կտրվում ա։